Digitec Expo ցուցահանդեսն այս տարի անցկացվելու է 11-րդ անգամ։ Հոկտեմբերի 2-ից 4-ը տարածաշրջանի ամենախոշոր տեխնոլոգիական ցուցահանդեսը Երևանում կհյուրընկալի ավելի քան 130 ընկերության, այցելուների թիվը կգերազանցի 40,000-ը։ Երևանյան տեխնոլոգիական տոնին տեղական հեղինակավոր ընկերություններից բացի մասնակցության հայտ են ներկայացրել նաև միջազգային առաջատար ընկերություններ։ Ցուցահանդեսում ունենք Ericsson, Huawei, շատ տարբեր հետաքրքիր միջազգային ընկերություններ, մի մասը դեռ այսպես դեռ հարթացման պրոցեսում են, եւ երբ որ հարթացան, ապա մենք տեսնենք, որ ավելի հզոր խոշոր ընկերություններ Տայվանից, Չինաստանից, Բելարուսից, Ուկրաինայից 2009-ից Digitec ամենամյա ցուցահանդեսին մասնակցում է Հայաստանի հեռահաղորդակցման շուկայում նոր տեխնոլոգիական լուծումներ կիրառող Yukom ընկերությունը։ Այս տարի Yukom-ը նաև Expo-ի պլատին է հովանավորն է։ Digitec-ում բացված ընկերության տաղավարում այցելուները կծանոթանան, թե ինչ նոր ծառայություններ է մատուցելու իր բաժանորդներին Yukom-ը 2016 թվականի հունվարի 1-ից։ Մենք մշտապես աջակցելու ենք եւ լինելու ենք Digitec Expo-ի կողքը եւ շատ կարևորում ենք նմանատիպ ցուցահանդեսների եւ նմանատիպ միջոցառումների իրականացումը Հայաստանում, որը մի հարթակ է, որտեղ շփվում են եւ ծառայությունների մատուցողներ եւ արտադրանք իրականացնողներ։ Digitec Expo 2015-ը խոստանում է ամենահաջողված դառնալ։ Expo-ի նկատմամբ հետաքրքրությունն աննախադեպ է։ Տեխնոլոգիական ցուցահանդեսին զուգահեռ կանցկացվի մասնակից ռոբոտների ցուցադրություն, ռոբոտների փառատոն, խաղային հեքեթոն, աշխատանքի տոնավաճառ, մշակութային միջոցառումներ։ Ժիրալ Գրիգորյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։